Ապրիլի 27-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Այսօր գիշերը մեր տարածաշրջանում կշարունակի պտտվել Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը։ Առավոտյան ժամերից սկսած այս ցիկլոնը դուրս կգա Հայաստանի տարածքից, իր տեղը զիջելով հարավ-արևմուտքից ներթափանցող տաք օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր գիշերային ժամերին Հայաստանի մեծ մասը կշարունակի ծածկված մնալ այս ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով, սակայն վաղը ցերեկային ժամերին հիմնականում կդիտվի եղանակի պարզեցում։ Այսպիսով, այսօր գիշերը շրջանների մեծ մասում սպասվում է անձրև եւ ամպրոպ, վաղը ցերեկային ժամերին հիմնականում տեղումները կդադարեն, միայն հյուսիսային առանձին շրջաններում հնարավոր են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում գիշերը եւ երեկոյան սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կդիտվի 4-ից 8, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն։ Կոտայքում գիշերը կդիտվի անձրև, մարզի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 4-ից 7, ցերեկը 14-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է անձրև, ցերեկը կդիտվի տեղումների դադար։ Գիշերը մարզում կանխատեսվում է 4-ից 8, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում գիշերը եւ երեկոյան սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Լոռիում գիշերը կանխատեսվում է 6-ից 10, ցերեկը 16-ից 19, Տավուշի նախալեռներում գիշերը 8-ից 10, ցերեկը 17-ից 20 եւ Տավուշի հովիտներում գիշերը 10-ից 13, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը սպասվում է անձրև, մարզի լեռնային գոտիներում գիշերային ժամերին պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 11-ից 15, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը սպասվում է անձրև, ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ Արարատի նախալեռներում։ Գիշերային ժամերին պետք է սպասել 9-ից 11, ցերեկը 17-ից 21, Արարատի հովիտներում գիշերը 11-ից 14, ցերեկը 21-ից 23 եւ Արմավիրի մարզում գիշերը 9-ից 12, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Վայոց ձորում գիշերը սպասվում է անձրև, ցերեկը կդիտվի տեղումների դադար մարզի լեռնային գոտիներում։ Գիշերը կանխատեսվում է 4-ից 6, ցերեկը 12-ից 15, նախալեռներում գիշերը 10-ից 12, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Սյունիքում գիշերը սպասվում է անձրև, ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ։ Մարզի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 3-ից 7, ցերեկը 14-ից 18, նախալեռներում գիշերը 7-ից 11, ցերեկը 20-ից 24 եւ հովիտներում գիշերը 13-ից 17, ցերեկը 26-ից 28 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է անձրև եւ ամպրոպ, ցերեկը կդիտվի առանց տեղումների եղանակ։ Գիշերը մայրաքաղաքում պետք է սպասել 10-ից 12, ցերեկը 20-ից 22 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։